Շարժման անելիքները դրանց ուղղված գործնական քայլերը պետք է բխեն առաջադրված նպատակներից եւ խնդիրներից։ Շարժման հետագա ծավալման արդյունքում պետք է պայմաններ ստեղծել։ Առաջին որըսի կանխենք ինչսական զիջումներ ապարտadırող կապիտուլացիոն նոր պայմանագրի ընդունումը բացառելով առանց ժողովրդի անմիջական մասնակցության որևէ համաձայնության կայացում։ Երկրորդ հաստենք Նիկոլի հերացմանը հրաժարականին կամ պաշտոնանկության միջոցով այքար այս երկու ուղութներով զուգահեռ պետք է լինի զուգահեռ եւ իրար փոխլրացնող։ Սիրելի հայերենակիցներ, շարժման vorakakan, քանակական մակարդակն է, որ ի վերջո կանխորոշելու է մեր պայքարի արդյունավետությունը։ Հետևաբար, Թիրախային հստակ պլանավորված քայլերով գործողություններով պայքարը շարունակում ենք որոշակի փոփոխությունների ընդհարկելով պայքարի եւ եղանակի ձևերի մեջ այս առումով մեր առաջիկա անելիկներն ու գործնական քայլերը միտված են լինելու հետեւյալին խնդրում եմ ուշադրություն առաջին ամեն շափատյա միջոցառումներ այդ տվում փողոցային ակցիաներ volatile-ային եւ թեմատիկ խնդիրների մասնակիտական քննարկումներ պարտադիր ժամանակացույցով եւ գրաֆիկով ժողովրդային հանդիպումներ շափատական առնվազն նշում եմ հատուկ նվազագույն հանրահավաք երթ և փողոցային ակցիաներ։ Երկում՝ շարժման տարածքային եւ ճուղային ստորաբաժանումների ձևավորում այդ թվում Արցախում եւ Սփյուռքում։ yeah. Երորդ՝ հարության լայն շերտերի այդ թվում գիտական, քրթական, հոգեվոր մշակույթային Հյուրացիական բիզնես շրջանակների 300-երի հետ հետևողական աշխատանք։ 5-րդ Հստակ չափորոշիչների վրա հիմնված կադրային բանկի ձևավորում։ Հատկապես նոր ծերندից նաև Սփյուրքի մասնակիտական ներուժի ներգրավում։ 6-րդ მარզերում շարժման կոորդինացիան, խորուրդների եւ կոմիտեների ձևավորում։ Հայաստանում հավատարմագրված դիվանագիտական ներկայացությունների եւ միջազգային կազմակերպությունների հետ ծրագրավորված աշխատանք։ եւ 8-րդ Ապօրինաբար ձերþակալված եւ կանանորված շարժման մասնակիցների իրավունքների պաշտպանության ուղղությամբ հետեւողական աշխատանք։ Ա Սիրելի ահինակիստեր, Անտոպելյու եւ ավելի բարձ հասածներից ձեզ ակերպելու համար։ Ինչ ենք անում։ Փողոցային պայքարը շարնակվում է իր ինտենսիվությամբ որոշակի փոփոխությունների ընթարկվելով դրան զուգահեռ գիշեր ծերեք քայլեր են ձեռնարկում շարժումը ամբողջ Հայաստանում Սփյուռքում եւ Արցախում ընդլայնելու ուղղությամբ այս ամենին զուգահեռ գնդրում եմ ուշադրություն պետք է պատրաստ լինենք որ առաջիկայում կարող են տեղի ունենալ վճռորոշ զարգացումներ եւ շարժումը պետք է շատ արագ եւ օպերատիվ արձագանքի հակազդեցություն ցուցաբերի եւ անմիջապես վերադառնա 24 հունվար ռեժիմի Սիրելի աերնակիցներ։ Ու մի ժամանակ այս ամեն ինչով հանդերց։ Մեր հիմնական օրակարգը ողելով Նիկոլի հրաժարականի գլխավոր հարցը հարկ է նկատի ունենալ, որ օգոստոսի 2-ից հետո լրանում է դրա պաշտոնավարման 1 տարին։ Եվ նրան աթորից հերաշնելու մեր գործի կակազմին ավելանում է եւս մեկ հնարավորություն։ Հետևաբար երկու ուղություններով պետք է իրականացնենք նախապատրաստական լուրջ աշխատանք։ Առաջինը պաշտոնականության հինքերի ամբողջացում իրավական քաղաքական դրա համաժողովրտական պահանջից դրսևորում եւ երկրորդ ժողոթի կողմից վարչապետի տեղնացույի առաջադրում՝ ի բավարարում օրենքով սահմանված անվստահություն հայտնելու նախապայմանին Ռուսկա վերաբերվում էր պաշտոնանկության գործընթացին։ Այս մասին ավելի մանրամասն ու հանգամանալից դեր խոսելու առիթ ունենք։ Այլ ընկալումներից հուսապելու համար ամփոփում եմ այս process-ը։ Նիկոլի հերացման գործընթացը մեր գլխավոր օրակարգն է հետագայում սրան ավելանում է եւս մեկ գործի կազմ մենք ըստ իրավիճակի ըստ նպատակահարմարության կվորոշենք այս գործկազմից օգտվելու հնարավորության հերանեկարները